Հարգելի գործընկերներ, այսօր հիրավի շատ կարևոր քննարկում է տեղի ունենում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի քննարկումն է։ Մենք լսեցինք Տիկին Բավսեղյանին և մենք համոզվեցինք նրա պրոֆեսիոնալիզմի և ապագա աշխատանքի նվիրվածության մեջ։ Մեզ Տիկին Հովսեփյանը մեղադրեց, որ իրենց այս քննարկման ժամանակ դահլիճում մարդ չկա և իր ելույթի ժամանակ ինքն ասաց, որ մարդ չկա և որևէ մեկը չի լսում։ Ես ուզում եմ Տիկին Հովսեփյանին ասել, որ դահլիճում մարդիկ բացակայեն, բացառապես որոշ մարդկանց այստեղ ամբիոնի մոտ կանգնած լինելու և ելույթ ունենալու կապակցությամբ, և դա ընդհանրապես չէր վերաբերվում Տիկին Բարսեղյանին։ Եվ երբ Տիկին Հովսեփյանը նշում էր, թե ինչպիսի փոփոխություններ են տեղի ունեցել պատգամավորների հետ և նրանք ինչով են զբաղվել, կխնդրեմ ընդհանրապես այլևս այս ամբիոնից անանուն որևէ ելույթ չունենալ։ Հիմա ուզում եմ անդրադառնալ Տիկին Գրիգորյանին, նա դուրս եկավ դահլիճից։ Տիկին Գրիգորյանը եկավ այստեղ և հաստատեց իրենց պատրաստակամությունը, իրենց դաշինքի առաջի համարի պատրաստակամությունը չմասնակցել որևէ բանավեճի և պատճառաբանելով դա, որ իրենք չեն ուզում բանավեճի դուրս գալ այն իշխանության հետ, և սկսեց թվել այն բոլոր մեղադրանքները, որոնք ամիսներ շարունակ հնչում են իրենց և իրենց նմանների շուրթերից։ Ես ուզում եմ այսօր նորից ասել, որ ձեր այդ պատճառաբանությունները ընդհանրապես որևէ հիմք և որևէ արժանահավատություն չեն ներկայացնում, որովհետև երբ ձեր դաշինքի առաջին համարը Հայաստանի Հանրապետության ղեկավարներ այս դահլիճում տեղի է ունեցել ոճրագործություն, այս դահլիճում, որի ամբիոնից դուք գալիս եք և ելույթ եք ունենում մեզ մեղադրելով, տեղի է ունեցել սարսափելի ոճրագործություն, տեղի է ունեցել հոկտեմբերի 27, այս դահլիճում գլխատվել է Հայաստանի Հանրապետությունը, որի համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրել և ձեր առաջին համարը ասել է, որ դա մի սովորական ուչաստկովի գործ է։ Ու դուք դեռ 30 ունեք գաք այս ամբիոնից, խոսեք Արցախը հանձնելու, խոսեք դավաճանության, խոսեք մեր նահատակների մասին և այդ ձեր խոսքը համեմեք նաև փոքրիկ մանր ու մեծ ստերով ասելով, որ մենք ունենք 5000 զոհ, հաճույք եք ստանում սխալ թվեր ասելով, հաճույք եք ստանում, որ ասում եք 5000 զոհ ունենք, ի՞նչն է դրանից ձեզ հաճույք պատճառում, կամ ասելով, որ պատերազմին չեք մասնակցել, գնացել եք սելֆի եք արել, պատերազմին ով որ մասնակցել է, չի եկել ամբիոններից հայտարարել, որ ինքը պատերազմին մասնակցել է, ում հարազատները, որ զոհվել են այս դահլիճում նստած մեր ընկերների, ոչ մեկ չի ասել, որ իրենց հարազատները զոհվել են, որովհետև դա ասելու համար չեն զոհվել, հայրենիքի համար են զոհվել, իսկ դուք ձեր ցանկացած գործ չակերտավոր, ցանկացած խոսք անում եք միայն հանրությունում ցույց տալու համար։ Մեր խմբակցության պատգամավոր Հակոբ Ասլանյանը, երբ առաջնագծում կրվում էր առաջին, երկրորդ և երրորդ պատերազմների ժամանակ, երբ իր առողջությունը վտանգի տակ էր դնում և կյանքը, դուք դրա մասին չգիտեիք, և ես այդ մարդում բռնության էին ենթարկում ազգային ժողովի դարպասների մոտ, ձեզնից ոչ մեկը իսկի հարկ չհամարեց անդրադառնալ դրան և ամոթից գետինը մտնել, դուք այդ մարդիկ եք, ու հիմա էստեղ եկել կեղծ, առանց կարմրելու, առանց ամաչելու կեղծ հայրենասիրություն եք խաղում։ Ես հասկանում եմ իմ քայլը խմբակցության պատգամավոր չլինելու ձեր մղումները, այո, դուք արժանի չեք իմ քայլը խմբակցության պատգամավոր լինել և ձեր տեղը շատ լավ գտել եք, ձեզ հարիր, ձեզ հարմար և ձեզ հարմար մարդկանց շրջապատում, և ընդհանրապես, եթե չենք անդրադառնում, դա չի նշանակում, որ անդրադառնալու կարիք չկա, ուղղակի
չենք ուզում ամեն անգամ ձեզ կարևորել, ձեզ արժևորել եւ ձեր մասին խոսել։ Իմ քայլը խմբակցության падգամավորներից ոչ ոք չի վախենում, իսկ ով որ վախեցել է, գտել է իր տեղը, վախեցողներին բոլորը գիտեն։ Ով վախեցել է, գտել է իր տեղը, եւ դա կարելի ասել այնքան էլ մեծ կորուստ չէ մեզ համար, ուղղակի հասկացանք թե ով ով է։ Այստեղ ոչ ոք ոչ ոքից չի վախենում, ոչ ոք որևէ բանավեճից չի վախենում, եւ ընդհանրապես փակ դահլիճներում հանդիպումները երբ փոխարինեք մարդկանց հետ, հանգիստ, ազատ, փողոցային, բակային, գյուղական համայնքային հանդիպումների ժամանակ շփումներում կիմանաք, թե ով ով է եւ ով ում մասին ինչպիսի կարծիք ունի։ Եկեք միասին գնանք որևէ գյուղ, եկեք միասին գնանք, փորձեք, դուք իհարկե չեք գա ասելով, որ մեր հետ գնալու տեղ չունեք, իհարկե դա այն պատասխանն է, որը եւ պետք է ակնկալել, բայց դա ընդհանրապես ինքնապաշտպանական ձեր մեխանիզմներն են։ Ընդհանրապես լսեք ձեր առաջնորդի ելույթները, երբ նա որոշում է ժողովրդական լեզվով, այսպես ասած, խոսել ժողովրդի հետ, պետք չէ ուղղակի նմանակել, եւ ամենա պետք չէ նմանակել ժողովրդական լեզվով խոսող մարդկանց, դա ձեզ մոտ չի ստացվում։ Եվ ամենակարևորը, երբ ամենասարսափելին, երբ երեք ասում է երաբլուր գնալը դերասանություն է, գերեզման գնալը դերասանություն է, դրանից սարսափելի բան ես չէի կարող լսել։ Եվ դա ասում է մի մարդ, որ այսօր ուզում է դուրս գալ մարդկանց մոտ և մասնակցում է խորհրդարանական ընտրություններին։ Դա ասում է մի մարդ, ում վրընդեցին երաբլուրից։ Դա ասում է մի մարդ, ով ձեռքերը գրպաններում դրած քայլում էր երաբլուրում։ Դա ասում է մի մարդ, ով չկարողացավ գլուխը խոնարել զինվորի մոր, Տիկին Բաբայանի մոտ, և ներողություն խնդրել, ինչ որ սփոփիչ խոսք ասել, ով խայտարակ ձևով ճողոպրեց երաբլուրից, և այդ մարդը դեռ շարունակում է խոսել։ Տիկին Գրիգորյան, ցավում եմ, որ դալիճում չեք, բայց հաստատ համոզված եմ, որ լսեցիք այս ամենը։ Կխնդրեի հաջորդ ելույթին նաև սրանց անդրադառնալ, եթե իհարկե անդրադառնալու որևէ բան ունեք։ Եվ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վերջապես գտել է ինքն իրեն, և ժողովուրդը իրեն է ընտրելու, ոչ թե ընտրելու է որևէ հերվից եկած մարդու։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այնքան իմաստուն է, այնքան լավ է հասկանում, թե այս երեք տարիների ընթացքում ինչ է ձեռք բերել և ինչ էր կորցրել վերջին երկար տարիների ընթացքում։ Դուք չեք կարող Հայաստանի Հանրապետության ժողովրդից խլել իր ապագան, և չեք կարող այդ անցյալը Հայաստանի Հանրապետության ժողովրդի ապրած բերել և պարտադրել Հայաստանի Հանրապետությունում։ Այո, ապագա կա, և հունիսի 20-ին մենք կտեսնենք, և այդ ապագան որն է։ Շնորհակալություն։